yere bir kenar kamburu yapıyor, yıkar. Varıyor, orada bir var. Niye sporsa bu şart takip için? Hani dersin, işte sonra şart takip için yeri karastan, sporsa sen sporsa işte yeri koyarım. Takip için de dersin, hayli günlerden de var para. Sonra sporsa bu vakit için de çan koran aşar. Bak, ne dersin, inci hamar, hayba, istersen inci batakuri, yeri İnşte bardak nevine kadar yok bir tarafta rast gibira. Orpisi hastayken tez aveli zehir. Tınar kumları aveli bir bot fazla ne? Yapak yarı çok lazım değil. Ve az yok tarafta gibira. Anlayan kadar kanaç. Hayat sakar kumuşa gibi. İlk okursan da aveli diye sonlanan bir rast. Menk. Menk ima da tüm menk ayak okrosum. Ayak okrosu da ayak kırtakan hangisi araçı babadır işine. Ինչ էինք ասում հանգույց, չգիտեմ, որտեղ գավաթներն են, ինչի այդ ասում, այլ կրթական հանգույց, ինչ որ այդ կրթական հավան, դա փոխեցի այլ մի բան։ Մարդկային փոխհարաբերությունների կայունությունը կլինի հենց նրանով, թե որ
իրար հետ ուզում են ապրել, որքան որ նրանք իրար հետ ուզում են ընդհանուր ճանապարհ Աստծո։ Ու դա համար մեկ խնդիրը, որ այո փորձես լուծել, որ ասեմ լուծես սխալ կլինի, որ դա ճանապարհը, հավերժ ճանապարհը, որը դա պետք է անընդհատ անցնենք, բայց դա դրա առաքելության կարևոր կետերից մեկն է, ձևավորել մարդկանց համայն կրթությամբ, կարապով, կրթությամբ դիտակցող մարդկանց համ, որոնք նաև պետք է կանգնեն այդ առաքելությունը։ Եթե գանք գաղափարին, այսինքն մարդկանց այդ համայնքը ձևավորեցին, բայց վերջում պետք է որոշակի գաղափարի այդ համայնքը ծառայի։ Եվ երբ որ մենք խոսում ենք դպրոցի մասին, իսկ դպրոցը այդ հաբի, այդ կրթական հաբի հիմնական կոմպոնենտն է, եւ այդ հիմա մենք գտնում ենք առաջի բաղադրիչի մեջ, որը ինտերները բացեց 2011-ին, բայց շարունակությունը լինելու է, եւ ճարտարապետը ավելի մանրամասն ներկայացնեն այսօր, թե ինչ զարգացումներ ենք մենք ուզում տեսնել։ Բայց ամենակարևոր նպատակը, որ անում են, դա պարզապես երեխային չպատրաստել, որ ինքը դպրոց ավարտելուց հետո կարողանա ընդունվել ամերիկյան համալսարան, Երևանի պետական համալսարան, Ստենֆորդի համալսարան, որովհետև դա շատ փոքր խնդիր է, եւ այդ խնդիրն է, որի վրա չարժի որոշելու ռեսուրսներ դնել, որովհետև սովորող երեխան ճանապարհ հասնելու դեպքում։ Եվ պարզապես լավ գիտելիք տալը եւս այդ բանը չի, կամ իմաստն է, կոպեցիկ գիտելիք են տալ, որտեղ դիմա շատ անգիրավելան պեջի, ուտելի մարդունես համույջասում, ավել կարող է ունել գիտելիք ոնց գիրավել, ոնց օգտագործել, ոնց ստեղծագործել։ Եվ մեր ոնց որ հիմնական նպատակը ոչ միայն գիտելիքի տալն է, այլ սերնդի ձևավորումը։ Դրա համար մենք կրթությունը ու դաստիարակությունը իրար չենք առանձնացնում, այսինքն մարդիկ պետք է երեխաները պետք է կողմից ունենան դա գիտելիքներ, որպեսզի կարողանան իրենց տեղը դրանքով գտնել, և առաջ գնալ մյուս կողմից պետք է ունենան հստակ արժի համակարգ, որպեսզի իրենց գոյությամբ, իրենց գործունեությամբ, իրենք հասարակության համար դիտանին գործով զբաղվեն և հասարակությունը բաներ առաջ։ Համայն զարգացնեն և բաներ առաջ։ Դրա համար մենք որպես հիմնական ուղիներ պետք է դարձյալ սերնդի պատրաստ զարգացումը, որ պատրաստվեն ինքերը ապահովել։ Շատ կարևոր է մյուս կողմից այն ամեն ինչ, որ անում ես, դա չենք կրսի։ Եվ այս քննարկումը ևս դրամատուրգներից մեկն է, որ մենք չենք ուզում մի փակ բան անենք, այսինքն որ սա բիզնես պրոյեկտ չի, որ մենք կոմերցիոն գաղտնիքները փոխենք, ոչ մի դրանից չօգտվի։ Այն ինչ որ այ բանկային ողջ գործունեության ընթացքում կամ որ բաց փորձելով շատ հանդարտ ներդրավել, դիտակցելով որ ով ուզում ես այն ինչ, կամ ուզում ես հանճարը, դու չես կարող հանրային որոշ մի լավ բան անել, եթե հանրության կարծիքով չես անում, եւ դու չես կարող մարդիկ մասնակցել ապագայի դրամավորման։ Եթե դեռ այդ ճանապարհով գնացին, ուղղակի կստանաս մի Ֆրանկենշտայն, որը որովհետեւ փոքր մեկի կողմից ընդունված չի լինի եւ համայնքը ստեղծություն չի լինի, որտեղ ի վերջո դու կարևորում ես որպես անհատ, որպես մարդի բան, որի դու մասնակցում ես, որը դու ես ստեղծում, որ դնգած ծառը դու հաստատ չես կտրի, բայց որիշի ծառը կտրելու դիքը տարբերակը կգտնես հիմնավորման, թե ինչի կարելի է ծառը կտրել։ Դրա համար այն ամեն ինչ, որ մենք անում ենք, մենք փորձում ենք անել որպես մոդել, որպես օրինակ, բացել, որպեսզի եթե ինչ-որ մեկը որևիցե տեղում է դակնել, դա կարողանա տարածել։ Եվ ի սկզբանե այն ինչ, որ ձևավորում ենք, փորձում ենք ստեղծել այնպես, որպեսզի դա լինի տարածվում։ Ու դպրոցը, որը հիմա մենք գտնվում ենք, սա ոչ թե առաջին օրինակն է, բայց մեր նպատակն է հայկական դպրոցի մոդելի ստեղծումը, բրենդի ստեղծումը և տարածումը։ Ցանցին առաջանա, որովհետեւ այս մոտ հունիսի 21-ին կլինի ավարտական միջոցառումը մեր դպրոցի երեխաների, եւ դա բավականին սիմվոլիկ միջոցառումն լինելու, որովհետեւ այդ օրը մի կողմից երեխաներին կտրվի ավարտական իրենց դիպլոմները, ու կփաստի, որ իրենք ավարտեցին դպրոցը, եւ դպրոցը իրենց է ավարտվել, բայց մյուս կողմից մենք այսպես երեխաներին կհանձնենք, որպես այդ երեխաների կտրումի հենց այդ համայնքը, այդ ապումը, որը յուրաքանչյուր անդամ, յուրաքանչյուր երեխային նկատմամբ պարտավորություն ունի մենտորության մինչև 25 տարեկան իր ձեռքը բռնելով, իր կապերով, ցանկություններով, խորհուրդներով օգնելու, որպեսզի ինքը կյանքում կայանա և այդ ճանապարհը ավելի սահուն անցնի։ Եվ այդ օրը մենք ոնց որ դպրոցը կհանձնենք, և այդ ապումը այդ երեխաները
մասին մենք նաև նպատակն է համաշխարհային ցանցի ստեղծումն է, որտեղ կրթությամբ կայացած մարդիկ տարբեր մարդկային կմիավորվեն և փոխօգնությամբ իրականացնելով մեկնուսի առաջտանելով կկարողանան ընդհանրական շահը կանել առաջ։ Եվ ի վերջո նաև կարևորագույններից մեկը դա կրթության արտահանումն է, որովհետև Հայաստան փոքր երկիր է, այդ մամ մոլիկներն արտահանում ենք, բայց իրարջոր դա վերջում է, բայց շատ կարևոր է և ունենալով սպյուրկ, որը երկու անգամ գերազանցում Հայաստանի բնակչությանը օֆիցիալ դուլարներով, օֆիցիալ միջավայրը, մենք ունենք մի ապրելու ռեսուրս, որ Հայաստանը կարող է այսօր իրոք դառնալ կրթության արտահան։ Այդ պոտենցիալ ունենք և դա մեր նպատակը դա հնարավորություն է, որպեսզի մենք կարողանանք հայկական տարբեր կետերում, որպեսզի մենք կարողանանք քրթական ծրագրեր իրականացնել աշխարհին տարբեր երկրների և տարբեր ազգության մարդկանց համար, և դա նշանակում է, որ պետք է մրցենք աշխարհի լավագույն քրթական հաստատությունների և ուժերի։ Հակերջ ասեմ, թե ինչ ճանապարհ ենք ասել, հիմնական ինչ է արվել և ինչ պլաններ ունենք, դա պատմությունից, որ ամեն խոսքը փոխանցեմ ճարտարապետներին։ Այդ հիմնադրամը ստեղծեց 2006 թվականին, սա այդ պատմական նկարն է, ութորդի հիմնադիրներ էին, վեցի տեսք ունենք, երկուսը Skype-ով է մնացել չեն ելվում։ Եվ 2006 թվականին փետրվարին որոշում կայացած, որ վերջո այս քրթական նախաձեռնությունը ստեղծվում է, անվանում է հայ և դնում են առաջ։ Շատ կարևոր է հասկանալ, թե ինչ ուղղությամբ է պետք շարժվել և երբ որ կարծում եք, թե այդպես ինչ է կամ ինչ կրթություն է դավանում կամ արդյոք ինչ որ միջազգային ծրագրով է իրականացվում, սկզբանը տարբեր քննարկումներից հետո հասկացանք, որ որևիցե մի միջազգային ծրագիր վերցնել է Հայաստանը կիրառել, դա ամենահեշտ, բայց երբ դա ամենասխալ տարբերակն է, հեշտ է, որովհետև արդեն ամեն ինչ մշակված է մտադրության կար, տեխնոլոգիա ստեղծել վեճի, ամենաբարձր տեխնոլոգիա ստեղծել է, բայց մյուս կողմից դու կկործնես այն յուրահատկությունը, որը բնորոշ է քեզ և որը դու կարող ես պահել, և ունենալով ապրելի ժառանգություն քրթական Հայաստանը, ուղղակի այդ ամենը թողնել ու ընդունել մոդայի որոշակի երևույթներից, թեկուզ այսօր արդյունավետ հասկացել։ Եվ կոնցեպտը, որ ընտրվեց, դա ընտրվեց լավագույնը վերցնել։ Անկախ նրանից այդ լավագույնը որտեղից է։ Անշուշտ լավագույն ունենք ավանդույթներ և այդ քրթական մեր ավանդույթները պահելու խնդիր ունենք և դրա վրա կառուցելու դուրը, մյուս կողմից բաց լինել աշխարհում այն ամեն լավին, որը տեղի ունենում։ Եվ եթե չգինեմ, մենք ֆիզիկայի ֆիլտրային լավագույնը ըստպես Օքսֆորդի դասագիրքն է, ուրեմն դերստել, հարմանել և կիրառել դա այդ ոչ թե փորձել հորինել։ Կարելի է հորինել, բայց մի նպատակով, եթե մենք համոզված ենք, որ մեր ստեղծած դասագիրքը կլինի աշխարհի լավագույնը, որտեղ ոչ որ այսօր երազ մեքենա չի փշում, բնականին համեմատ ու դա հաճախ չէ։ Մենք փորձում ենք մեր համար գտնել լավագույն տարբերակը, և այս մեծ աշխարհում մենք օգտվենք լավագույնի, ստեղծելով մերը և ձգտելով մերը ևս դրաստեղ։ Շատ կարևոր է նաև հասկանալ, ինչ կրթական միջավայրում է պետք անել, որովհետև բացման ժամանակ նախականացնել ոչ ոք դպրոց չլինի, երբ որ դպրոցը ներկայացնում ունենք, դա մյուս դուք ասեք, բայց դպրոցը այսպիսին պետք է, դպրոցը պետք է դաս, որ կա ապագայիշ, դպրոցը պետք է դաս, որ կա և շատ կարևոր է հասկանալ, ինչպիսի քրթական միջավայր պետք է, և այդ քրթական միջավայրերի մտածելու մենք սկսեցինք 2007 թվականից, ու առաջին ծրագիրը դա լաբորատորիաների ստեղծումն է տարբեր դպրոցներում, որի հիմա արդեն ունենք տասնյակ լաբորատորիա ամբողջ Հայաստանում, այդ այլ լաբորատորիաները ունենք ստեղծված։ Ինչ ավելի կոնկրետ, եթե կա բարձր մեջ այդ քրթական հանգույցին առաջանալով, այս 7 հեկտարին կրթական, այսին գեմպլանի ուղղությամբ ընդհանուրը ինչ է լինելու այս տարածքում, այդ ուղղությամբ աշխատանքները սկսեցինք 2007-ին, մենք MIT-ում Massachusetts-ի տեխնոլոգիական ինստիտուտում ունեցանք շատ մեծ workshop, ելի ևս մեկ օրով, ոչ ոք հիմա ձեր հետ, հա, նման workshop, որտեղ ներգրավված էին այնտեղ ուսանողները, գրավողի անդամները, տարբեր հետաքրքրված մարդիկ, պրոֆեսորներ, ղեկավարը մեր այս ամենը Բիլ Միչելը, որը MIT կամպուսի հեղինակ, հենց
Thank you.
Այսպես, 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 այս
результат? Результата се това, че платно на друго място много петки не са върваме с шоки. А за финансово финалите, къде е за финансово финал, ама една това се че е финал, но това беше това бърки колко са. Там бъде на къде, само с това тази деля, това се че е финал, но това тази смене. Вие, това тази си, Абели Гласа, Абели Кич, Абели Гласа, това беше това тази. Arkadaşlar, başkanlık, meeting arkanı, mekarkanı, tek kumarkanı, gerek.
am not going to be able to do that. Ofkeyor okumun ayrı hamakit ekonomik modeli düşünüyorum.
Ne paga ma ne responsul pe care le au în mai mare față. Ni ca vor ca la scrie mesajele cu pastă încep mai ușor. Este direct cum chiere de amoi ne poate să dar ca să ne pun mospețunel cu apă din mai ne dar să stai. Mi-am cam avut investarea zi, bă, cam mic.
այդ առանցքի համար մի քիրականացեք ընդհանուր քաղաքաշինական զարգացման ծրագիր։ Ոնց որ հիմա կա, այսինքն Երևան ունի զարգացման ծրագիր, գրված է, որ այս գոտին քանաչ գոտի, այս գոտին բարձրահարկ շինությունների գոտի, սա աշխնաբերական գոտի և այլն, բայց քանի որ այդ ամենը արված է մեկանի տեսքով և կարգավետարան և կարգավետարան այսօր գիտակցությունը, որ շատ բաները չես կարող իրականացնել, որ դրանկար է, և չնայած դա օրենքի ուժ ունի, բայց դրանից շեղվում են, մենք ուզում ենք այստեղ իրականությունը հաշվի առնելով, ոնց որ այդ գոտի ապրումը տան բազմաթիվ այդ երկար տասնամյակների համար, բայց դա չի նշանակում, որ եթե մանդը մենք բնակելի ունկուրը պետքը կանչի, բայց դա նշանակում է, որ եթե օրինակ այդ տարածքը ֆիքսվի որպես ցածրահարկ բնակելի թաղամաս, ապա դա կբացառի, որ բազմաթիվ մեկ այդ բնակելի սեփական տունը առնի և այդտեղ որտեղ բազմաթիվ զոնավորման մասին է գրում, իսկ զարգացումը կգնա բնականոն, ինչպես ամբողջ աշխարհում, նաև Հայաստանում զարգանում է, բայց ի սկզբանե կլինեն ոչ զարգացման այդ բառի բանը։ Այսինքն բոլորը մեկի վտարման մասին փոքր չի։ Իսկ այդ տարածքը բացի դոկտորական բառերից ի՞նչ է զարգացումը։ Չէ, դա ուզում եմ նրանց դեպի ձորը դիտեցում, դեպի ձոր չի մնում, որ այդ բանալից հետո է։ Ձոր չենք մնում, բայց միշտ այսօր այս արագիս տարածքներ և հետևի փոքր տարածքներ այդ չորանակար դարձնում և հիմա մարդիկ ապրում են։ Բայց քան իրարամ մարդիկ ապրում, բայց ձոր հիմնակերպը չունեն ճանապարհը։ Հիմա մեր հարևանները որ կան տարածքի շուրջը, դրա մասին չի ասել, բայց մենք մեր սեփական գոտից հարկավորենք 5000 քառակուսի մետր տարածք, որտեղ ճանապարհը ապահովեն, որ իրենք իրենց փոքր կարողանան գնալ դրանք։ Եվ այսքան նման խնդիրներ շատ կան, այսինքն ճանապարհների հարցը, գոյուղու հարցը, հազար մի հարցեր կա, որոնք ընդհանուր լուծում չունեն։ Եվ այդ նույն մարդիկ իրանք ևս խնդրի մեջ են, այսինքն որ մեկ եկել է ժամանակին զավթել է տուն ասարքել, կողնում դուսնա զավթել տուն ասարքել, ու մենք մնացել անկլավի մեջ էստեղ։ Գնում է հարևանի հողով, բայց այս հարևանն է որոշի տուն ասարքել, իսկ արդեն ճանապարհ չունի։ Դրա համար ընդհանուր ասենք լուծումներ դրվի, որ չէ զարգացումի ուղով։ Շանտից երկու հատ հարց ունեի։ Գաղտնիք չի, որ տարածքը դեռ մանկական ավտոդրոմ։ Այն գոյություն ունեցող ճանապարհների ցանցը ինչ-որ կերպ պահում ենք, թե ասում։ Իսկ ես ասեմ, դիտ կան որ այբերտը երևի դիման այդ կոմպլիմենտ մոտ դա թե այդ մտածում ենք պահային, բայց ինքը դասավորվածության հետ կապված խանգարներ է, այսինքն ճանապարհները չեն կարող հրենք ցնենք որ շտեղ։ Հետո ճանապարհները իրենք այսօր մի շինություն են, որը չգիտես, պետք է պահել, թե չէ, այսինքն պահել ցանկացած գնով
նույնիսկ ոչ է գնում, որը բավականին ծառած շատ է, բայց այդ ծառերը ժամանակ ընթացքում կտրվեցին, հա, ավիպեցին, բայց մարդիկ այստեղ դաս են հանգստանալու, եւ այլն, եւ այդ կոնցեպտը մենք ուզում ենք ապահել։ Եվ երբ մենք խոսում ենք այ բաղանի մասին, խոսքը չի գնում, որ դա հիմա մենք ուրիշ կառուցենք եւ մարդկանց ասենք ուրես գալիս։ Չէ, բայց ուրեմն որոշակի կանոնակարգում է։ Բայց օրինակ հիմա եթե ինչ-որ մեկը գալիս է այստեղ պարզապես այն զրուցելու կամ ինչ-ի նա մարդի փոսածելու միակոսի ծախրանը փոսահար։ Բայց եթե մարդը գալիս է սահելակով իր երեխայի հետ ման գալու կամ բանանելու, ի՞նչ բաց։ Այսինքն հետագայում մենք նրանց պատկերացնենք, որ այս քանաչ գոտրի մենք հանրային օգտագործման այն դեր կլինեն, որոշակի գաղափարախոսության, որոշակի իրենց կանոններով, բայց պետք է ենք հանրային օգտագործման, այսինքն դա փակ գոտի չի։ Ոբի դասաց աղջիկ խոսացնեն, լա հանրային ակտիվիստ էլ։ Եթե մեր աղջիկը չի հա։ Միատ էլ հարց ունեի, դուք ասիք մեքենա չի մտնելու տեղ, աշակերտների տեղափոխությունը տարածքում, այսինքն ինչ ալտերնատիվ, քայլելը լավ հասկացանք, այսինքն շատ տարածք չէ, ասենք թե հեծանի կամ էլեկտրական միջոցներ կամ այդպես ինչ-որ ալտերնատիվ բաներ մոտ ածվելա, թե բայց ասեմ մենք դրա մասին եմ մտածում ենք ու լավ է դա ոչ ավելի քան դա։ Այսինքն դա քննակ Thank you.